Ովքեր զբաղվում են խաղամոլությամբ, կարող եք այստեղ նայել եւ հարց ուղղել։ Ինչն է պատճառը, որ դուք դարձել եք խաղամոլ եւ չեք կարողանում այդ, հա, խնդրից ազատվել, հա, այդ կախվածությունից ազատվել։ Միգուցե կա մեկ այլ պատճառ, որի մասին դուք նոր պետք է իմանաք։ Հարց ուղղեք եւ ես անցնում եմ կանխատեսման։ Կոնկրետ, ինչն է պատճառը, որ դու չես կարողանում այդ կախվածությունից խաղամոլությամբ ազատվել։ Կոնկրետ ինչն է պատճառը, որ դու դարձել ես խաղամոլ։ Եվ այսպես ես անցնում եմ կանխատեսման։ Ինչն է պատճառը, որ դու դարձել ես խաղամոլ, ովքեր ուղղել են հարց։ Պատճառը ո՞րն է իրական։ Շատ հետաքրքիր է։ Այստեղ կարմայական է գալիս, որովհետև դու կարմա ես աշխատել, նախ սկսենք դրանից։ Կարմայական քարտ է, ձեր ռոդի քարտն է։ Ինչն է պատճառը, լեզվի հետ կապ ունի, որ ինչ-որ բաներ եք մեկին ցանկացել, կամեցել, խախտելով տիեզերքի օրենքները։ Եվ դուք հիմա ներկա պահին չկա ինֆորմացիա, չգիտեք, հա, թե ինչպես ազատվեք այդ խաղամոլությունից։ Այո, դա ձեր հետ է կապված։ Եվ ես կարծում եմ, ձեզ ինչ-որ մեկը պատժել է, դա կապ ունի միգուցե ինչ-որ կարտերի հետ, որը որ ձեր անցյալից ինչ-որ մեկը կա ձեր կյանքում, ում դուք ճանաչում եք, ծխող անձնավորություն է, լայն թիկունքներով, շատ քիչ ճաղատ, լայն ճակատով, կարմիր թշերով անձ է, խռպոտ կարող է խոսել, մի փոքր փոր ունի։ Ձեզանից մի փոքր հեռու է մնում, չի բացառվում ինչ-որ կվարտիրաներ, հա, լինի 4 հարկանի, 5 հարկանի շենքեր։ Ձեզանից մի փոքր հեռու է ապրում եւ վրեժ է լուծել նա ձեզանից։ Պատժի մասին է խոսքը, որովհետեւ դուք խախտել եք նրա կարծիքով տիեզերքի օրենքները։ Այո, նա ձեր ուժեղ թշնամին է, տեսնում եք։ Խոչընդոտ փակել է ամեն ինչ ձեր մոտ, որպեսզի, ահա, կնիկ դուրս եկավ։ Տեսնում եք, եւ դուք չգիտեիք այդ մասին։ Նոր ինձանից իմանում եք, տեսնում եք, նոր բացահայտում եմ ես ձեզ համար։ Միգուցե ինչ որ բան, իսկ ինչ որ մոգականի հետ, այո, լավ, դյավոլն է դուրս եկել։ Играй, играй, проиграй, այդպիսի ինչ որ կարտերի վրա այդպիսի խոսքեր են ասել եւ գցել ձեր տան հիմքի։